Հունիսի 9-ից 12-ը Հայաստանում էր միջազգային ճանաչում ունեցող հայ-իսպանացի ջութակահար և մանկաբարձ Զոհրաբ Թադևոսյանը։ Երաժիշտը հյուրընկալվել էր Երաժշտություն հանուն ապագայի հիմնադրամի կողմից վարպետության դասեր անցկացնելու հիմնադրամի պատանի երաժիշտների համար։ Դասերն անցկացվել են բաց ձևաչափով և հասանելի եղել ազատ ունկնդրման համար։ Զոհրաբ Թադևոսյանը պատանի երաժիշտների հետ կիսվել է իր հարուստ մասնագիտական փորձով, նորագույն մոտեցումներով և արժեքավոր գիտելիքներով, որոնք հատկապես կարևոր են երիտասարդ երաժիշտների աճի ու զարգացման ճանապարհին։ Պատանի երաժիշտները ուշիուշով հետևել են անվանի ջութակահարի խորհուրդներին ամենափոքր դետալից մինչև ամենաբարդ կատարողական արվեստ կերտելու հնարավորությունները։ Վարպետը սովորեցրել է գործիքի կիրառման նրբություններն ու այլ բացառիկ տեխնիկաներ։ Երևանում ծնված մեծացած երաժիշտը կարևորելով Հայաստանում ջութակի կատարողական արվեստ ստեղծելը, նկատեց, որ ներկա պահին և արդեն մոտ 30 և ավելի տարի ջութակի կատարողական արվեստը մեղմ ասած շատ խորը ճգնաժամ է ապրում։ Իմ նպատակն է, որպեսզի Հայաստան գան ուսանելու, ոչ թե Հայաստանից գնան ուսանելու և մնան Եվրոպայում կամ Ամերիկայում, ասում է Թադևոսյանը և հավելում, որ թեև կյանքի մեծ մասն ապրում է Մադրիդում և Եվրոպայի տարբեր կրթօջախներում դասավանդելու, տարբեր միջազգային մրցույթներում ժյուրիի անդամ լինելու պատիվն ունի, բայց իր մասնագիտական փորձն առաջին հերթին ուզում է կիսել Հայաստանում և որպես հայ անելիք ունի հայրենիքում։